հարգելի բարեկամներ, Արթուրը արդեն խոսեց պետական պարտքի կառավարման կարևորության և արդյունավետության մասին։ Միանգամից ասեմ, որ դրա մի էական հատված, որ ներգրավված է այլ երկրներից, որպես պետական պարտք, կարող է ծառայել այդ պետություններին վճարելու փոխարեն Հայաստանի բնության մեջ ներդնելու միջոցով։ Եվ սա միջազգային պրակտիկա է, միջազգային լավագույն փորձն է, ու մենք ունենք այդ ծրագրերը։ Քիչ հետո ավելի կմանրամասնեմ։ Հիմա շատ կարևոր է, որ մենք Հայաստանի սոցիալական վիճակի և մեր պատկերացրած քաղաքականությունը ներկայացնենք։ Սոցիալական Հայաստանի մեր պատկերացրած տեսլականը ուզում եմ անվանել սոցիալական Հայաստան երեխաների, երիտասարդների, տարեցների, այսինքն բոլորիս համար։ Վստահ եմ, միասին դա կարող ենք անել։ Ինչպես նշեցի, խոսելով ծրագրային դրույթներից և առաջին հերթին քիչ առաջ պետական պարտքի կառավարման կարևորության մասին, ասեմ, որ կա այդպիսի միջազգային լավ տարածում ստացած, անվանում ստացած ծրագիր, որ կոչվում է բնապահպանական ներդրումներ պետական պարտքի դիմաց։ Սա նախ և առաջ այն սկզբունքն է, որ յուրաքանչյուր երկրի ընդերքը, ջրային պաշարները, բուսական, կենդանական աշխարհը այդ երկրի և նրա սերունդների սեփականությունն է և չի կարող մի սերունդ ուղղակի սպառի և ավարտի դա։ Ու դրա լուծումը, լավագույն լուծումը նա է, որ անընդհատ ներդրում կատարվի բնության մեջ։ Ի՞նչ է այս մեխանիզմի էությունը։ Հայաստանը ներգրավել է տարբեր երկրներից պետական պարտքեր. Ռուսաստան, Ճապոնիա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, եվրոպական երկրներ, և այս երկրները միջազգային բնապահպանական ֆոնդերին պարտավորված ձևով վճարում են կատարում։ Այս ֆոնդերը պետք է նաև ներդրումներ կատարեն կամ հատկացումներ անեն այն երկրներում, որտեղ կա հնարավորություն բնության մեջ ներդրում կատարելու։ Հայաստանը այդ երկրներից մեկն է։ Եվ հետևաբար փոխարենը այս երկրներին այս պարտքերը տալու համաձայնության ենք գալիս երկրների հետ և ֆոնդերի հետ, որ այդ գումարները դրվելու է Հայաստանում, անտառներն են ընդլայնվելու, ջրային պաշարներն են ընդլայնվելու, ազգային պարկերը, Սևան ազգային պարկ, Դիլիջանի ազգային պարկ, Զանգեզուրի կենսոլորտային համալիր, մեր արգելոցներն ու արգելավայրերը, որոնք, ինչպես նշեցի, ոչ միայն ներկա, նաև ապագա սերունդների սեփականությունն են։ Բայց այնուամենայնիվ, վերադառնալով սոցիալական պետությանը, բոլորս ենք ուզում ապրել խաղաղ պետությունում։ Չարաշահել պետք չի այս բառակապակցությունը։ Բայց խաղաղությունը ոչ միայն սահմանին չկրակելն է, ամուր բանակ ու արդյունավետ արտաքին քաղաքականություն ունենալը, որոնք առաջին անհրաժեշտություն են, բայց նաև շատ կարևոր է կյանքի հանդարտությունն ու հանգստությունը, համոզմունքը, որ վաղը ամեն ինչ ձեռքիցդ չի գնալու։ Դու գիտես, որ կյանքի դժվարին իրավիճակում պետությունը կողքիդ է, իր համարժեք աջակցությամբ։ Դուրս ես գալու աղքատությունից, գործազրկությունից, հաղթահարելու ես հիվանդությունն ու անաշխատունակությունը, ստանալու ես արժանապատիվ վարձատրություն, իսկ ծերության դեպքում արժանապատիվ թոշակ։ Քեզ հասանելի են լինելու որակյալ կրթությունը, կյանքիդ որակը բարելավելու, ներառյալ նախընտրած հանգիստդ վայելելու շարունակական հնարավորությունները։ Կարճ ասած, պետություն, որտեղ մարդն իրեն մարդ է զգում։ Հենց սա է իրականում սոցիալական պետությունը։ Մենք երեկ ունեինք պետություն, որը թեև ուներ դժվարություններ և սոցիալական խնդիրներ, բայց առաջ էր գնում։ Ոմանք դա մոռացության են տվել, սակայն մենք ձեր հետ միասին և բազմահազար մեր հայրենակիցներ շատ լավ են հիշում։ Հիշում են, թե ինչպես էին ամիսներով չնչին աշխատավարձին սպասում ուսուցիչը, պետական ծառայողը, պարզ քաղաքացին, խղճուկ թոշակը վճարվում էր խիստ ուշացումներով։ Տարրական սոցիալական հարցերն ու կյանքի կազմակերպումը լուրջ խնդիրներ էին։ Թվում էր դա անհաղթահարելի է։ Սակայն կարճ ժամանակամիջոցում աշխատավարձերը և թոշակները վճարվեցին առանց ուշացումների։ Վերականգնվեց բյուջետային կարգապահությունը։ Դրանց չափերն աճեցին առաջանցիկ, ոչ թե փոքր տոկոսներով, այլ անգամներով։ Ովքեր չեն հիշում, հիշեցնում եմ, ովքեր չեն տեսել, ուզում եմ վստահեցնեմ, որ հարցնեն իրենց ծնողներին, իրենց շրջապատին, տարեց մարդկանց, կպատմեն, թե ինչպես էր 1998-ից հետո այս ամենը իրականություն դառնում։ Հոսանքի հովարային անջատումները վերացվեցին, բարելավեց ջրամատակարարումը, համայնքները լայնորեն գազաֆիկացվում էին։ Օր օրի սոցիալական բեռը թեթևանում էր։ Սոցիալական համերաշխությունը դառնում էր առօրյա։ Սկզբում դա թվում էր անհնար, փաստացի դարձավ իրականություն։ Իսկ ի՞նչ ունենք այսօր։ Ցավոք, սոցիալական պետության հիմքերը խարխլվել են։ Համատարած ատելություն, անհանդուրժողականություն, ոչ միայն հասարակության տարբեր շերտերի, նույնիսկ մի ընտանիքի մեջ, նույն համայնքում, նույն գյուղում մարդկանց, մարդիկ ելել են իրար դեմ, չեն հանդուրժում մեկը մյուսին։ Եվ սրա պատճառը միայն արտաքին չէ, սրա պատճառը միայն այն ծանր հոգեբանական վիճակը չէ, որ ստեղծվել է։ Սրա պատճառը նաև խորը սոցիալական հիմքն է, որ այս իշխանությունը ցավոք սրտի բերեց և շարունակում է ամրապնդել։ Սրա պատճառն է նաև այն, որ եկամուտների ակնհայտ անհամաչափ իրավիճակ է ստեղծվել։ Սոցիալապես խոցելի խավերի եկամուտները ակնհայտորեն հետ են մնում կյանքի թանկացումներից։ Ոչ միայն շեշտակի աճում են առաջին անհրաժեշտության սպառողական ապրանքի գները, դեղորայքն ու կոմունալ վճարները, այլև գույքահարկը, հանրային տրանսպորտի սակագինը։ Հարյուր հազարավոր քաղաքացիներ կանգնած են ամենօրյա դժվարին ընտրության առաջ՝ չնչին եկամուտով վճարեն ջեռուցման, թե կենսական դեղորայքի համար։ Հետևաբար ի՞նչ է պետք անել։ Մեր առաջնային քայլերը լինելու են հետևյալները. Նվազագույն աշխատավարձը հավասարեցվելու է կենսապահովման նվազագույն զամբյուղին։ Աճելու են պարբերաբար, այսինքն ինդեքսավորվելու են, այսինքն գնաճը, գնաճից ոչ պակաս յուրաքանչյուր տարի ավտոմատ, օրենքի ուժով, այլ ոչ թե քաղաքական ցանկությամբ աճելու են։ Բազային կենսաթոշակը աճելու է առնվազն 50%-ով և պարտադիր կրկին ինդեքսավորվելու է գնաճի զուգահեռ։ Ձմռան ամիսներին ամբողջությամբ կփոխհատուցվեն սոցիալապես անապահով միայնակ թոշակառուների, ծայրահեղ աղքատ և երեխա ունեցող ընտանիքների գազի և էլեկտրաէներգիայի ծախսերը։ Մենք վերանայելու ենք էլեկտրաէներգիայի սակագնային քաղաքականությունը, որը նպատակաուղղված է լինելու իջեցնելու ցերեկային սակագինը։ Նվազեցնելու ենք գույքահարկը, այսինքն 2026 թվականի համար նախատեսված այս այլանդակ բարձրացումը չեղարկվելու է և կիրառելու ենք շքեղության հարկ, այսինքն հարուստ և գերհարուստները վճարելու են ցածր և միջին եկամուտ ունեցող նաև մարդկանց փոխարեն։ Կարճ ասած, սոցիալական համերաշխությունը ձևավորելու ենք նաև եկամուտների արդար վերաբաշխմամբ։ Համատարած այս հայտարարագրումը չեղարկվելու է։ Այն, որ բոլորը աշխատող, չաշխատող, թոշակառու, ոչ թոշակառու, մասսայաբար պարտադրված հայտարարագրեր են տալիս, սա վերացվելու է։ Համոզված ենք, որ այս քայլերը անհրաժեշտ են սոցիալական պետությունը ամրացնելու մեր որդեգրած ճանապարհին։